Հայաստանի Աստվածաշնչային ընկերության նախաձեռնությամբ հոկտեմբերի 8-ից 9 Մայրաթորում մեկնարկեց Աստվածաշնչի թարգմանության և մեկնաբանության արդի հեռանկարները թեմայով գիտաժողովը։ Մասնակցում էին ինչպես հայ, այնպես էլ օտարերկրացի գիտնականներ և ուսումնասիրողներ։ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը ներկաներին փոխանցեց ամենայն հայոց հայրապետի ողջույնի խոսքը։ Այսօրվա ժողովը պիտի քաջալերի նաև իր հնարավորությամբ, լրատվության միջոցով մարդկանց նորից ընթերցելու Աստվածաշունչը և նա դարձնելու մեր սեղանի գիրքը, ոչ միայն իբրև գիրք, այլ նաև ապրում։ Գիտաժողովը նվիրված է Հայաստանի Աստվածաշնչային ընկերության հիմնադրման և գործունեության 30-ամյակին։ Մեր առաքելությունը ոչ թե Աստվածաշունչը թարգմանելն է, այլ Աստծո խոսքը տարածելը հանրության բոլոր շրջաններում, ասում է Արշավիր Գաբուջյանը։ 3 տասնամյակ առաջ սկիզբ առած բազմաբնույթ ծրագրերն այսօր շարունակվում են նոր ծավալուն ընդգրկումներով. Սահմանամերձ գյուղեր, Հայաստանի Հանրապետության զինված ուժեր, տարբեր խոցելի խմբեր, մանուկներ, մանկավարժներ, իսկ վերջին տարիներին նաև համավարակից և 44-օրյա պատերազմից տուժած ընտանիքներ։ Աստվածաշնչային ընկերության ծրագրերը թե հոգևոր և թե նյութական աջակցությամբ են իրականացվում։ Մեր ընկերությունը իր կորձունակությամբ ամենօրյա քայլ է բահում մեր ժողովրդի դրոփող սրտի հետ, ըզգում է այդ դրոփը, այդ պապախումը և փորձում է օգտակար դառնալ մեր ժողովրդի ցանկացած կարիքներին։ Մենք մարդկանց չենք հրավիրում մեր սենյակ, մեր գրասենյակ զրուցելու, այլ զրույցի համար մենք ենք գնում, բայց մենք մեր խոսքը չենք ասում, Աստծո խոսքն ենք մարդկանց փոխանցում։ Գիտաժողովի զեկույցները վերաբերում էին թարգմանական գրականության և հատկապես Աստվածաշնչի թարգմանությանը և բոլոր ժամանակներում դրա ունեցած կրթադաստիարակչական նշանակությանը։ Սուրբ գրքի թարգմանությունը նոր լրացումներով ու մեկնաբանություններով այսօր էլ շարունակվում է, իսկ ժամանակակից տեխնոլոգիական առաջընթացը միայն նպաստում է դրան, ասում են ճեմարանի մանկավարժները։ Ճեմարանի տղաները նաև Աստվածաշնչագիտության խումբը նաև անցնում են եբրայերեն, իրենց հետաքրքիրը նաև այս բոլոր զուգահեռները, ասենք եբրայերեն, հետո սեպտուագինտան, հին կտակարանը, հետո նոր կոյնեն, որով գրված է նոր կտակարանը, և թարգմանությունները, և քանի որ այլ լեզուներին ևս տիրապետում են, հետաքրքիրը նաև այլ թարգմանություններ, էլ չեմ ասում, որ որքան կարևոր է հիմա այս նոր տեխնոլոգիաների դարում, որովհետև կարող են անմիջապես բացել տեքստերը և ստուգել և տեսնել և համեմատել։ Գիտաժողովը կշարունակվի և կամփոփվի վաղը, հոկտեմբերի 9-ին։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։